Մարտական դիրքերում պատրաստվում են եղանակային փոփոխություններին։ Առաջինն այստեղ են զգում ջերմաստիճանի նվազումը, տեղումները նախ լեռներն են ընդունում։ Այս դիրքերում միանգամից 3 տարբեր կարգավիճակ ունեցող զինվորականներ են հերթապահում։ Ժամկետայիններն են, պայմանագրայինները, պաշտպան հայրենիաց ծրագրի շահառուները։ Ծառայությանս 6 ամիս լրանալու պես պայմանագիր եմ կապել, տեղափոխվել իմ նախընտրած վայրը, այնուհետև անցել մարտական հերթապահության, իմ վրա ամեն օր աշխատելը պարապմունքների ժամանակ, թե նույնիսկ իմ հանգստի ժամանակ իմ սարքավորումներս վերցնում է, դուրս է գալիս իմ պաշտպանության շրջան ու պարապմունքների անդամ, որպեսզի իմ ունակություններս ավելի մեծացնեմ։ Այս ծրագիրն ինձ հնարավորություն է տվել իմ ընտանիքիս կողքին լինելու, գումար աշխատելու, նաև ինչու՞ չէ իմ հայրենիքիս առջև իմ պարքը կատարելը։ Սա պատահականություն չէ, հրամանատարությունն է որոշել առաջին անգամ դիրքեր բարձրացող ժամկետայիններին ավակների հետ ծառայել, փորձի փոխանակում է կանոնադրային հարաբերությունների ամրապնդում, արագ ադապտացում ծառայության պատասխանատու առաքելությունում։ Սա խնդիրը մեկն է, որ մեր երկրի անվտանգությունը ապահովենք, ու շատ կարևոր բան ստեղ չկա։ Հրամանատարները մեզ հետ շատ լավ շփվեն, ամեն ինչ կսովսնեն, միշտ հանգիստ։ Պայմանագրայիններն առնվազն 10-ամյա փորձառությամբ մարտական ուղի անցած տղաներ են, որ տարբեր ժամանակներում եւ տարբեր իրադրության պայմաններում ծառայելով լավ գիտեն, ինչպես դիրքը պահել, ինչպես ապահովել իրենց ու թիկունքի անվտանգությունը։ Ծառայությունը կազմակերպում ենք շատ լավ։ Շատ լավ հարաբերություն ունենք, կարելի ասել ծառայությունը արդեն մեր երկրորդ տունն է դառել։ Կոլեկտիվը շատ լավ, միշտ մասնակցում ենք հավաքներին ու տարիների փորձը ցույց է տալիս, ինչքան որ հավաքների մասնակցենք, այդքան էլ ավելի կարելի է կատարելագործենք մեր հմտությունները։ Ատեստավորման համար պատրաստում ենք, թեկուզ ազատ ժամանակի պատրաստում ենք, փորձում ենք հասնել լավ արդյունքների։ Հատուկ ուշադրություն դարձնում են մասնավորապես այն հարցերին, որոնք ամենակարևորն են կամ մեծ ռիսկեր են պարունակում՝ խոսքն առաջին հերթին դիտորդի պարտականությունների, զգոնության ու նաև անվտանգության կանոնները պահելու, զենքը պարբերաբար ու լիարժեք սպասարկելու մասին է։ Մեր փորձը, մեր մարտական ուղին, մեր փորձը փոխանցում ենք մեր մասնագիտությունը իրենց, ու կան համարյա բոլորն էլ ատեստավորված են, ու իրենք գոհ են, մենք էլ իրենց ենք գոհ, որ իրենք համալրել են մեր շարքերը։ Ամրան ամիսներն անձնակազմն օգտագործել է դիրքը կահավորելու, ավելի պաշտպանված դարձնելու, վերազինելու համար։ Համազորայինների թիկունքում հրետանավորներն են, որ հարկ եղած դեպքում ցանկացած պահի աջակցելու են յուրայիններին։ Կատարվում են անհատական զրույցներ, բարոյական զրույցներ, հիմնականում խնդիրներ չի առաջանում զինծառայողների մեջ, բոլորը պատրաստ են իրենց մարտական խնդիրը եւ մարտական առաջադրանքը կատարելուն։ Հիմնական ուշադրությունը դարձնում ենք մարտական պատրաստականության վրա, համալիր պարապմունքների վրա, ու բոլորը, որ պատրաստվածությունը իրենց բարձր աստիճանի գտնվի ու ստացվում է, լինում են թերություններ, որ զինծառայողը դժվարանում է, բայց շտկում ենք ընթացքում մեր խորհրդով, մեր օգնությամբ։ Մարտական այս դիրքի բնակիչները անմիջապես թիկունքում գտնվող համայնքներից են, բոլորը գիտեն, որ պահում են ոչ միայն իրենց հայրենիքն ու սահմանը, այլև պաշտպանում անմիջապես իրենց տունն ու ընտանիքը, և սա ստիպում է կրկնապատկել զգոնությունը, ջանքերը անխոցելի և անպարտելի լինելու համար։ Դավիթ Դավթյան, Հովհաննես Գրիգորյան, Զինուշ,